Մինչեր գրիս ղեկավարություն ունեցած բոլոր ռեսուրսները կենտրոնացնում է, որպեսի փողոցներում մարդկանց քանակը չնվազի, մի խումբ ժամկետային զինծառայողների ծնողներ շարունակում են փնտրել իրենց հուսող հազարավոր անպատասխան հարցերի պատասխանները. 44-օրյա պատերազմին մասնակցած զինվորականների մի քանի տասնյակ ծնողներ կառավարության շենքի առաջ իրենց հուզող հարցերի պատասխանները պահանջելուց ու չստանալուց հետո այսօր նախաձեռնող խումբ են ստեղծել և պարբերաբար հանդիպելով հնարավոր ելքեր են որոնում անհաղթահարելի թվացող պատնեշը հաղթահարելու համար։ Պարբերաբար հավաքվում ենք և քննարկում ենք քննարկման թեման, դա պաստորեն ճակատագիրն է, որ մեզ ուզում է այդ երեխաների, այսինքն ներկա և ապագա իրանց սպասվելիք արտոնությունների վերաբերյալ, և մենք ինչ աջակցություն կարանք ցուցաբերենք, և ինչ պահանջներ կարանք ներկայացնենք իշխանությանը իրանց ճակատագրի պահով։ Մոտ 3 ժամ տևած քննարկման ընթացքում ծնողները մի շարք հարցեր են բարձրաձայնել, որոնց պատասխանները սակայն մնում են օդում կախված։ Ժամկետային զինծառայողների ծնողները նշում են, քննարկումները կշարունակվեն այնքան ժամանակ, քանի դեռ իրենց պահանջները իշխանության կողմից չեն բավարարվի։ Պահանջներից մեկը, որ խրախուսանքի տեսքով կրճատվի իրանց զինծառայությունը, նվազագույնը գոնե 6 ամսով։ Նաև իրանց տրվի սոցիալական պատեր, բժշկական և կրթական արտոնությունների տրամադրման տեսքով նաև խնդրում ենք, որ այն երեխաները, պաստորեն երեխաներ կան, որ դեռևս արձակում չեն եկել պատերազմից հետո, իշխանությունը կարան այն ինչ-որ լծակներ գտնի, այդ երեխեքին արձակում տրամադրեն, և մենք ակնկալում ենք, որ այդ արձակումը կլինի երկարաժամկետ, բուժ օգնության տրամադրելու համար, որ կարանակ զննենք այդ երեխեքին և օգնենք իրանց։ Նախաձեռնող խումբը կազմավորվել է նոյեմբեր ամսվանից, այս ընթացքում 2 անգամ հանդիպումներ են եղել վարչապետի և պաշտպանության նախարարի հետ, որի ընթացքում բարձրաձայնված պահանջները քննարկվել են, բայց սայլը տեղից չի շարժվում։ Դեռևս շարունակում են զինվորները մեր մնալ անտեսված, լքված, մոռացված, հուսահատված, ունենալով ինչպես ֆիզիկական, այնպես էլ հոգեբանական լուրջ խնդիրներ։ Անկախ ամեն ինչից, բոլոր ծնողների առաջնային պահանջը շարունակում է մնալ, ուրեմն զինծառայողների ժամկետի կրճատումը, որպես խրախուսանք։ Արցախում ժամկետային զինծառայություն անցնողների ծնողները պնդում են, պատերազմ անցած իրենց որդիներն առողջական լուրջ խնդիրներ ունեն և չեն կարող շարունակել ծառայությունը, եթե ոմանց զավակները կարճ ժամանակով արձակուրդում եղել են, կան ժամկետային զինծառայողներ, որոնք զորակոչվելուց հետո տուն ընդհանրապես չեն գնացել։ Ծնողներն ասում են, պատերազմից հետո ձեռք բերած առողջական խնդիրները պետք է լուծվեն, մինչդեռ մնալով դիրքերում որդիներն էլ ավելի են հյուծվում։ Մի ժամանակ մեր զինվորները բոլորը հերոսներ էին, իսկ պատերազմի ավարտից հետո ոչ ոք չի հիշում։ Դրա համար ուզում ենք մենք ծնողներով, քանի որ նրանք մեր հերոսներ են, աջակցություն, երեխեքին դուրս բերեն, այդ 6 ամիս կրճատում տան, դուրս կան, այդ երեխեքը մեկի ճմ հանգստանան տան մեջ, որ կարողանան հոգեվիճակից դուրս կան։ Մեր պահանջը այդ է։ Հայաստանում պարտադիր զինվորական ծառայությունը տևում է 24 ամիս։ Իրենց որդիների համար ըստեյության արտոնություն պահանջող ծնողները պնդում են, պատերազմ անցած իրենց զավակների փոխարեն զինված ուժերում նրանց տեղերը կարող են լրացնել պայմանագրայինները, սակայն այսօր ժամկետները չեն կրճատվում, տղաներին փոխարինողներ չեն սահմանվում, պատերազմ հաղթահարած զինվորները շարունակում են ծառայել անհասկանալի պայմաններում, անորոշ ապագայի տեսլականով։ Ծնողները չեն հանձնվելու, դեռ մի բան էլ ավելին Facebook-յան հարթակում պատրաստ են համախմբել բոլոր այն ծնողներին, ովքեր շարունակում են անտեսված մնալ իշխանության կողմից և համատեղ քննարկումներով ի վերջո օգնության հասնել իրենց զավակներին։ Մարիամ Փոքրիկյան, Մարի Մանուկյան, Արնյուս։